բաժանորդագրվիր վիր ամսական սկսած 900 դրամից։ Ակցիան գործում է մինչև սեպտեմբերի 30-ը։ Եվրոպական հերթական երկիրը վավերացնում է Հայաստան-Եվրամիության համաձայնագիրը, քվեարկություն Իտալիայի Սենատում։ Նախագահն ներկա կլինի Ռոմայի խաղին, Արմեն Սարգսյանի իտալական այցի հերթական օրվա օրակարգը։ Կոռուպցիայի դեմ համակարգված պայքարի հրամայականը Փաշինյանը Նյու Յորքի հայ համայնքի հետ հանդիպմանը պատասխանել է ներկաների հարցերին։ Քոչարյանի պաշտպանների հերթական դիմումը վարույթ չի ընդունվել, Վճռաբեկ դատարանը չի քննի կալանքի որոշումը բողոքարկելու հարցը։ Անավարտ մնացած հետախուզություն։ Արցախի հակաօդային պաշտպանության ուժերը ադրբեջանական անօթաչու թրջող սարք են խոցել։ Ինչ լուծում կստանա սանիտակի աշխատողների չվճարված աշխատավարձի հարցը։ Հերթական բողոքի ակցիան քաղաքապետարանի մոտ։ 6 պայման Պոսի պատրիարքական աթոռին հավաքելու համար։ Ինչ կարող է նշանակել 85-րդ պատրիարքի ընդրության վերաբերյալ նոր կանոնագիրը։ Զրույց Թուրքայինի հետ։ Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Իտալիայի Սենատը 242 կողմ եւ 2 ձեռնպահ ձայներով վավերացրել է Հայաստան-Եվրամիություն համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագիրը։ Այս մասին տեղեկացնում է Իտալիայում Հայաստանի դեսպանությունը։ Հուսով ենք, որ շուտով այն կվավերացնի նաեւ Իտալիայի պատգամավորների պալատի կողմից, ասված է դեսպանության Facebook-յան գրառման մեջ։ Շարունակվում է նախագահի աշխատանքային այցը Իտալիա, Արմեն Սարգսյանի այսօրվա օրակարգի մասին Ռոմից Իրինա Մկրտչյանն է պատմում։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը Իտալիայում աշխատանքային այցով հանդիպել է իտալական հանրահայտ Ռիզանի դե Էքեր շինարական ընկերության սեփականատեր Կլայդիո դե Էքերի հետ։ Նշեմ, որ այս ընկերությունը հիմնադրվել է դեռևս 1831 թվականին եւ գործնեություն ծավալում է 4 ուղություններով՝ շինարարություն, ենթակառուցվածքների զարգացում, սարքավորումների արտադրություն եւ ինժեներական լուծումներ։ Հայաստանի Հանրապետության նախագահը իտալական կողմին ներկայացրել է Հայաստանում ներդրումներ կատարելու առավելությունները, մասնավորապես շինարարության եւ ենթակառուցվածքների զարգացման ոլորտներում, ինչպես նաեւ ներկայացրել է Գյումրիում պատմական կենտրոն ստեղծելու նախագիծը եւ նախագահական նոր նախաձեռնությունը՝ Ատոմ նախագիծը։ Երկու նախագծերն էլ հետաքրքրել են իտալական կողմին եւ առաջիկայում աշխատանքային խմբով այցելելու են Հայաստան, որպեսզի տեղում ճանոթանան պայմաններին եւ արդեն նախապես ձեռք բերված պայմանավորվածությունները տեղափոխեն գործնական փուլ։ Այսօրվա ընթացքում այլ հանդիպումներ եւս նախատեսվում են տարբեր ընկերությունների ղեկավարների ու սեփականատերերի հետ, որոնց մասին նոր մանրամասներ կհաղորդեն Հորիզոնի արդեն առաջիկա թողարկումների ընթացքում։ Ամերիկյան այցի շրջանակում վարչապետ Նիկոլ Փաշինյանը երեք հանդիպել է Նյու Յորքում ապրող հայերի հետ։ Հանդիպմանը վարչապետը պատասխանել է հայ համայնքին հետաքրքրող մի շարք հարցերի, նաև անդրադարձել կոռուպցիայի դեմ տարվող համակարգային պայքարին։ Նյու Յորքում ապրող հայերին ամենաշատը հետաքրքրող հարցերից մեկը կառավարման համակարգում իրականացվող բարեփոխումների ընթացքն է՝ ձևակերպումը։ Ինչու է գործընթացը դանդաղում։ Վարչապետը շեշտել է, որ կոռուպցիայի դեմ պայքարում կառավարությունը լուրջ հաջողության հասել է, բայց մտածողության փոփոխություն դեռ չի եղել։ Ես չեմ հասկանում, թե ինչպես կարելի է օրինակ այս բոլոր իրադարձություններից, քաղաքական փոփոխություններից հետո Հայաստանի Հանրապետությունում լինել պետական պաշտոնյա եւ մտածել, որ հնարավոր է նորից կաշառք վերցնել, նորից ինչ-որ ապօրինություն թույլ տալ։ Դա ինձ համար ամենազարմանալի հարցն է, որի ես պատասխանը չեմ գտնում։ Վարչապետը նաև անկեղծացել է, նշելով նաև իրեն աջակցող մարդկանց կողմից են հնչել կոռուպցիոն բնույթի առաջարկներ։ Հեղափոխությունից հետո, երբ որ տոնը, տոնախմբությունը իր ավարտն է ունենում եւ անցնում է առօրյա աշխատանքի, երբեմն հանդիպում ես հայացքների, առաջարկությունների, դե հա, եղավ, այս ամենը չլավ է, իսկ երբ ենք բաժանելու մեր փողերը, իսկ երբ ենք բաժանելու ոլորտները, իսկ երբ ենք բաժանելու ներմուծման քվոտաներ, եւ հասկանում ես, որ
Այդ իրականում առանձին վերծրած փոքր խմբի մեջ չի տարածված այդ երևույթը, եւ սա դերևս ամենամեծ մարտահրավերն է։ Արտահայտություն կար, բա սրա համար ենք հեղափոխություն անում, ասինքն մարդիկ, որ երթևեկության կանոնները խախտում են, տուգանվում են, ներվում են, ասում են, բա մենք սրա համար ենք հեղափոխություն անում։ Գողը գողությունը անում, բռնվում է, ասում են, բա մենք սրա համար ենք հեղափոխություն անում։ Կաշառակերը կաշառ քաղաքում բռնվում է, ասում են, բա մենք սրա համար ենք հեղափոխություն անում։ Հարց ձերբակալությունների մասին. Ինչու է իշխանությունը այդ կերպ պատժում հարկերից խուսափած գործարարներին, եթե կարող է վերականգնել պետությանը պատճառված վնասը։ Մենք որևէ մեկին խնդիր չունենք բանկն ստացնելու։ Ես գիտեք ինչ, եղել է դեպքեր, ասել են, մարդկանց ասել են, գիտեք ինչ, էս կարգի խնդիր կա, օրինակ բերեք, վերականգնեք վնասը, վերականգնեք վնասը, ասենք ենթադրենք, բերեք 50 միլիոն դոլարի վնաս եք տվել երկրին, բերեք 50 միլիոն, ու մարդիկ ասել են, չէ, ինչ եք ասում, չկա տենց բան, ախր մենք այդքան փող չունենք, մենք կարանք մաքսիմումը մի 500 000 դոլար վերականգնենք, էլ ավելը չենք կարող, ասել են, օքեյ, չեք կարող, հենց որ գնացել են ձերբակալման, իմացել են, որ ձերբակալում են, ասել են, կբերենք 100 միլիոն դոլար կվերականգնենք։ Էուշա արդեն։ Տնտեսության ու աշխատատեղերի մասին վարչապետը դժգոհություն է հայտնել, որ Հայաստանում քիչ են որակավորված մասնագետները։ Ես տեսնում եմ, որ Հայաստանում կան բազմաթիվ թափուր աշխատատեղեր, եւ մենք պետք է շատ լուրջ աշխատենք այդ աշխատատեղերը լրացնելու համար։ Այսօր Հայաստանում կա խոհարարների շատ լուրջ պակաս, որտեղ туриզմը շատ էական աճել է, ռեստորանային բիզնեսն աճել է, խոհարարների պահանջարկը մեծացել է, բայց բավարար չափով խոհարարներ չկա։ Եվ եթե գործարան նույնիսկ բացեն, պետքա որակավորված մասնագետ լինի, որ աշխատի։ Որակավոր, իսկ դա նշանակում է կրթություն, իսկ դա նշանակում է կրթվել, իսկ դա նշանակում է ինքդ քեզ վրա պետքա աշխատես։ Նիկոլ Փաշինյանը այս առումով կոչ է արել Ամերիկա հայերին ներդրում ունենալ Հայաստանի զարգացման գործում, կատարել 3 քայլ, հարստացեք եւ հարստացրեք սկզբունքի համար։ Առաջինը՝ տարվա մեջ գոնե մի ամիս ապրել Հայաստանը։ Մի ամիս։ Երկրորդը՝ անպայման դիմել եւ ստանալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Մեր համազգությունը իմ հնարավորություն է տալիս առանց ենթադրենք Միացյալ Նահանգների քաղաքացիությունից հրաժարվելու ստանալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Իսկ եթե ձեր գործերը լավ են, իսկ ես հույս ունեմ, որ ձեր գործերը լավ են, անպայման Հայաստանում մի բնակարան գնեք, եթե շատ լավ են Երևանում, եթե այդքան էլ լավ չեն մարզերից որևէ մեկում, կամ ընդհակառակը, Եվ էլ չեմ ասում, երրորդը, եթե հնարավորություն ունեք մի փոքր բիզնես ունենալ Հայաստանում, դա էլ կարող եք իրականացնել, այսինքն գիտեք ինչի համար եմ սա ասում, որովհետև սրանք փոքրիկ կամուրջներ են, որ մարդում կկապեն Հայաստանի հետ։ Վարչապետը Նյու Յորքի հայերին պատմել է նաև Հայաստանին առնչվող սոցիալական մի շարք խնդիրների մասին, նշելով, որ աղմուկ բարձրացրած համուսարի հանքի շահագործումը շարունակում է օրակարգային մնալ, իսկ դրա լուծումից հետո կառավարությունը կանցնի Զանգեզուրի հանքերին, համապատասխանեցնելու դրանք միջազգային ստանդարտներին։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Միացյալ Նահանգների կոնգրեսը Դոնալդ Թրամփի դեմ իմպիչմենթի հարցով հետաքննություն է սկսել Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին զանգելու եւ նրա վրա ընդհանրապես ճնշում գործադրելու պատճառով։ Թրամփը հերքել է այս մեղադրանքները, նշելով, որ Բայդենի նկատմամբ կոռուպցիոն գործով հետաքննություն անցկացնելու դիմաց Ուկրաինային ռազմական օգնություն չի առաջարկել։ Իսկ ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսին հայտարարել է, որ ոչ ոք վերջ չէ օրենքից եւ նախագահը պետք է պատասխան տա իր գործողությունների համար։ Դոնալդ Թրամփի դեմ իմպիչմենթի գործընթաց սկսելու մասին դեռ ամիսներ առաջ էր խոսվում, նույնիսկ սոցհարցումներ իրականացվեցին, որոնց համաձայն հարցվածների ավելի քան 40%-ը կողմ էր դրան։ Այժմ կոնգրեսում դեմոկրատական կուսակցությունը իմպիչմենթի գործընթաց է սկսել, պատճառաբանելով Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկուն զանգելն ու նրա վրա ենթադրաբար ճնշում գործադրելը։ Այդ մասին հայտնել է ներկայացուցիչների պալատի դեմոկրատ խոսնակ Նենսի Փելոսին։ Եվ այդ գործընթացի նպատակն է պարզել, իսկապես հիմք կա նախագահին իմպիչմենթ հայտարարելու, թե ոչ։ Therefore today
Այսօր ես հայտարարում եմ, որ ներկայացուցիչների պալատը պաշտոնապես հետաքննություն է սկսում իմպիչմենտի հարցով։ Նախագահը պետք է պատասխան տա իր գործողությունների համար։ Ոչ ոք վեր չէ օրենքից։ Պելոսիի խոսքով հետաքննությունը կապված է հուլիսին նախագահ Թրամփի եւ նրա ուկրաինացի պաշտոնակից Վլադիմիր Զելենսկու միջև կայացած հեռախոսազրույցի հետ։ Ամերիկյան հատուկ ծառայությունների անանուն աղբյուրը տեղեկացրել է, որ Թրամփը զրույցի ընթացքում ճնշում է գործադրել Զելենսկու նկատմամբ, հորդորելով նրան հետաքննություն սկսել Միացյալ Նահանգների նախկին փոխնախագահ 2020 թվականի ընտրություններում դեմոկրատական կուսակցությունից թեկնածու առաջադրվելու համար պայքարող Ջոզեֆ Բայդենի եւ նրա որդուդը Ուկրաինայի տարածքում ծավալած բիզնես գործունեության համար։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը արձագանքել է իր հնարավոր իմպիչմենթի մասին տեղեկատվությունը, նշելով, որ դա վհուկների որս է։ Թրամփի խոսքերով իրենք նույնիսկ չեն էլ լսել իր եւ Զելենսկիի խոսակցության ձայնագրությունը։ Թրամփն ավելացրել է, որ նման սկանդալները խաթարում են Միացյալ Նահանգների հեղինակությունը։ Մակում այնքան կարևոր օր է, որքան շատ աշխատանք ու շատ հաջողություն, իսկ դեմոկրատները պետք է այդ ամենը նպատակաուղված փչացնեին ու վհուկների որս սերիայի հրատապ նորություններով, այդպես վատ է մեր երկրի համար։ Թրամփը թույլատրել է հրապարակել ձայնագրությունը։ Դրանից անմիջապես հետո մեկնաբանություն ներկայացրել է նաև Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին, անդրադառնալով հեռախոսային խոսակցության ժամանակ Թրամփի կողմից իր նկատմամբ հնարավոր ճնշումներին։ Ինձ վրա ոչ ոք չի կարող ճնշում գործադրել, քանի որ ես անկախ երկրի նախագահ եմ։ Ինձ վրա կարող է ճնշում գործադրել միայն իմ որդին, որը 6 տարեկան է։ Երբ նրան հարցրել են, թե այդուհանդերձ չի պատրաստվում որևէ բան խնդրել Թրամփից, նա ասել է, կարելի է խոսել աջակցության մասին, սակայն ոչ խնդրանքի։ Ուկրաինան նոր, ուժեղ երկիր է, ոչ մեկից ոչինչ չի խնդրելու և կարող է ինքը ինչ-որ մեկին օգնել։ Այդուհանդերձ կոնգրեսական 6 հանձնաժողովներ կզբաղվեն իմպիչմենթի հարցի հետաքննությամբ։ Այդ գործընթացին իր հավանությունն է տվել նաև Միացյալ Նահանգների նախկին պետ քարտուղար դեմոկրատ Հիլարի Քլինթոնը։ Քրիստիան Լագուլյան, Հորիզոն։ Արցախի պաշտպանության բանակը այսօր առավոտյան անօթաչու թռչող սարք է խոցել հետախուզական թռիչք իրականացնող հակառակորդի Orbiter 2 անօթաչու թռչող սարքը հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները խոցել են ժամը 10:15-ի սահմաններում ակնայի հատվածում։ Ազգային անվտանգության ծառայության զորավարժության սցենարով պայմանական ահաբեկիչները այսօր գրավել էին Հայաստանի կարևոր ենթակառուցվածքներ, քաղաքացիների էին պատանդ վերցրել։ Նրանց ազատելու գործողությունը կատարել են Հայաստանի և Դաշնակիցների հատուկ նշանակության ուժերը։ Ազգային անվտանգության ծառայության մշակած սցենարի համաձայն պայմանական ահաբեկիչները փորձել էին վնասել ու շարքից դուրս բերել շատ որոշակի պետական կառավարության ենթակառուցվածքներ՝ գազամուղն ու գազապահեստարանը։ Հորինված ահաբեկիչներին վնասազերծելու զորավարժությանը հայկական կողմը ներգրավեց ԱՊՀ հատուկ ծառայություններին։ Առաջին փուլով Հայաստանի եւ ԱՊՀ պետությունների հակահաբեկչական խմբերը չեզոքացրել էին հորինված ահաբեկիչների այն խումբը, որը փորձել էր Տավուշի հատվածում պայթեցնել Հայաստան մտնող գազատարը։ Արդեն տեսախցիկների առաջ խաղարկվեց զորավարժության երկրորդ փուլը։ Այս անգամ հորինված դիվերսանտ ահաբեկիչները գրավել էին Գազպրոմի շենքը, սա պետական խոցելի էներգետիկ ենթակառուցվածք է, և հատուկ նշանակության ուժերը պետք է գործեին կտրուկ, առանց սխալվելու իրավունքի։ Լարված սպասման մեջ լսվեց հրամանատարի հրահանգը, և հատուկ ջոկատայինները կոտրեցին ապակիները, որ հակաահաբեկչական գործողության մյուս մասնակիցները արագ մտնեն գրավված շինություն։ Եթե հատուկ ջոկատայինները 30 վայրկյանում գործողությունը ավարտին չհասցնեին, այն կհամարվեր տապալված, բայց դեռ այդքան չէր անցել, երբ հանցագործները վնասազերծված էին և շենքից դուրս էին բերվում պատանդները։ Հաջորդը հանցագործների հերթն էր, նրանք դուրս բերվեցին արդեն ձերբակալված։ Շինությունը սակայն անհրաժեշտ էր վնասազերծել, նախ տարածքը ստուգեցին վարժեցված շները, ապա նաև ականազերծողները։ Արդյունքներն ամփոփեց ազգային անվտանգության ծառայության նորանշանակ ղեկավարը։ Այս պահին մենք վտանգներ չունենք, սակայն բոլոր ստորաբաժանումը պետք է պատրաստ լինեն նման իրավիճակների։ Եվ մշտական ստորաբաժանումները ասում են համապատասխան պատրաստվածություն, և սա մենք տեսանք բոլորս, ինչպես էին պատրաստված այսօր մեր ստորաբաժանումները։ Արիկ Հարությունյան, Սեյրան Վանցյան, Հորիզոն։ Վճռաբեկ դատարանը մերժել է վարույթ ընդունել Ռոբերտ Քոչարյանի պաշտպանների դիմումը։ Երկրորդ նախագահի փաստաբանները վճռաբեկ էին դիմել վերաքննիչ դատարանի որոշումները բեկանելու հայցով։ Իշեցնենք, որ վերաքննիչ քրեական դատարանը բեկանել էր Երևանի ընդհանուր ժավասության դատարանի որոշումները և Ռոբերտ Քոչարյանին կրկին կալանավորելու որոշում կայացրել։
Նախկին ոստիկանապետ Հայկ Հարությունյանի մահվան դեպքի արդիվարուցված քրեական գործով այսօր վկայի կարգավիճակով հարցակնվել են Հայելի.am և Արմլուր.am կայքերի խմբագիրները։ Նրանք հրաժարվել են հարցակնության ընթացքը տեսանկարահանելու վերաբերյալ նախաքննական մարմնի առաջարկից և մեջբերելով զանգվածային լրատվության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 5-րդ հոդվածը, չեն բացահայտել տեղեկատվության աղբյուրը։ Նրանք պարզաբանել են, որ իրենք ընդամենը հրապարակել են իրենց աղբյուրների հայտնած տեղեկատվությունը։ Հայկ Հարությունյանի մահվան դեպքին ականատես վկան ըստ քնչական կոմիտեի իր լրացուցիչ ցուցմունքում հայտնել է, որ լրատվամիջոցներին դեպքի վերաբերյալ որևէ տեղեկատվություն չի հայտնել։ Սանիտեկ ընկերության աշխատակիցները բողոքի ակցիա են իրականացրել Երևանի քաղաքապետարանի դիմաց, պահանջելով վճարել իրենց աշխատավարձերը։ Նրանց են միացել նաև այլընտրանքային քաղաքապետարան նախաձեռնության անդամները։ Ակցիայի մասնակիցները պահանջել են քաղաքապետ Հայկ Մարությունյանի կամ Երևանի քաղաքապետարանի կոմունալ վարչության պետի հետ հանդիպում, որը տեղի չի ունեցել։ Փոխարեն են նրանց հետ զրուցել են քաղաքապետարանի մամուլի խոսնակ Հակոբ Կարապետյանը և ավականու անդամներ։ Իսկ եթե ես պարտք ունենեմ, արձերն եմ ստանում։ Բանվորիներ են, ոնց եք մտածում ես մարկաս փողը չտան։ Մենք նստացույց ենք անում, դու գնում եք խնդիրները լուծում եք, գալիս եք, մենք էստեղ նստում ենք, մինչև որ աշխատավարձի հարցը այսօր լուծվի, լավ։ Դու գնացեք, դու մենք կանչել ենք, Սանիտեկ ընկերության տնօրեններին կանգնացրել ենք, ասել ենք քաղաքապետարանի թիմը մարտա գալու։ Ես ձեզ, ու այդ հաշվին լիներ իմ գումարը, ես ձեզ կվճարեի։ Դուք այդ դեմքով, որ ինձ իմ հետ խոսում եք, ես չեմ կարող ոչ մի ապօրինի, ոչ մի անօրինական քայլ անել եւ անգամ մտնել Սանիտեկ, ինչ որ ծեծու ջարդով պարտադրել հենց այդ թուղթը։ Հիմա ես ու դու միասին գնում ենք այնտեղ, ասում եմ, ցուցակը դուր ես մարտին ամբողջ աշխատողների։ Մենք գնանք մեր փողերը իրանցից ստանանք։ Քեզ տալի Քաղաքապետարանը քեզ փող տվող։ Հա, թող փոխանցի բանկը։ Սանիտեկն է քեզ փող տվող։ Թող բանկը փոխանցեն, մենք գնանք մեր այս անդեր քարտերով։ Բա որ բանկը չտա։ Տեսնում եք ի՞նչ բարդը։ Դրա համար ասում ենք, խնդրում ենք քաղաքապետարանը, տեսեք, ես շատ պարզ ասեմ։ Քաղաքապետարանը ոնց որ մի քանի օր առաջ եմ ասել, հիմա միջոցներ է փնտրում, որպեսզի դուք ձեր փողը ստանաք։ Իրավաբանները դրա վրա աշխատում են։ Եթե կստացվի, քաղաքապետանը շեշտում եմ, ձեզ փող պարտ, ձեզ փող պարտք չի։ Ձեզ փող պարտքա Սանիտեկ ընկերությունը, բայց քանի որ դուք մեր քաղաքացիներն եք, ամեն ինչ քաղաքապետարանը, կառավարությունը, վերջը բանկի համագործակցելով այն մարդկանց հետ, ովքեր որ այդ հարցով կարան զբաղվեն։ Այդ ամեն ինչ անելու ենք, որ այդ փողը հասնի ձեզ։ Պեկին մաքսանանգության դեմ պայքարի վարչությունը կանխել է Հանրապետության սահմանով թմրամիջոցների անօրինական տեղափոխման հերթական փորձը։ Վարչության աշխատակիցները Ագարակ պետական սահմանային անցակետում Հայաստան ժամանած Իրանի քաղաքացու ճամփորդական պայուսակում ներկառուցված կողամասում հայտնաբերել են 5.5 կիլոգրամ մետամֆետամին տեսակի թմրանյութին նմանվող զանգված։ Պեկ քնչական վարչությունում հարուցվել է քրեական գործ, Իրանի քաղաքացին կալանավորվել է։ Ոստիկանությունը հոգեմետ դեղերի ապօրինի վաճառքի դեպքերը բացահայտել։ Իրավապահները տեղեկություն էին ստացել, որ Երևանում ապրող մի տղամարդ մայրաքաղաքի տարբեր դեղատներից ձեռք է բերում հոգեմետ դեղահաբեր։ Սեպտեմբերի 19-ին նա Բերման է ենթարկվել ոստիկանություն, նրա մոտ հայտնաբերվել է լիրիկա գրառմամբ 4 դեղապատիչ։ Փաստի արդիվարուցված քրեական գործով ոստիկանության ծառայողները խուզարկություններ են կատարել Երևանի Կոմիտասի և Վարշակունյաց փողոցաներում գտնվող դեղատներից երկուսում, հայտնաբերելով համապատասխանաբար 582 և 150 հատ լիրիկա տեսակի դեղահաբ։ Երևանի Քաջազնունու փողոցում գործող դեղատներից մեկում էլ հայտնաբերվել է նույն դեղահաբից 111 հատ։ Դեղատների տնօրենները ձերբակալվել են։ Հետևեք նաև այլ թեմաների։
Շանթ Digital TV։ Ներբեռնիր եւ դիտիր ամենօր։